իրավական շաբաթ։ Փաստաբանները բազմիցս բարձրաձայնում են խափանման միջոց կալանքի տարածվածության խնդրի մասին։ Բացի այդ, մարդու իրավունքների Եվրոպական դատարանի Հայաստանի դեմ ընդունված վճիռների հիմնական մասը վերաբերում է ապուրենի ազատությունից զրկելուն։ Եվգենիա Համբարձումյանը արդարացել է այս խնդրին։ Մանրամասն ռեպորտաժը։ Անձի ազատության եւ անձեռմխելիության իրավունքը ամրագրված է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածով։ Հայաստանի դեմ ընդունված վճիռների հիմնական մասում երադատարանը հենց այս դրույթի խախտումն է ճանաչել։ Փաստաբանները բազմիցս ահազանգում են որպես խափանման միջոց կալանքն ընտրելու տարածվածության մասին։ Աշխատում են ավելի շատ խոսակցումներ տեղի չտալ։ Նախ երկրորդ չճանաչել վիճակը, չճանաչել դատարաններին, միանգամից բավարարում են եւ վերջ։ Փաստաբան Մնացական Ղազարյանի խոսքով իր պրակտիկայում շատ դեպքեր են գրանցվել, երբ դատարանը անհիմն բավարարել է նախաքննական մարմնի միջնորդությունը եւ խափանման միջոց է ընտրել կալանքը։ Երբեմն նույնիսկ անզգու շանցագործների վերաբերյալ գործերով պրակտիկա կա, մասնավորապես իմ մասնակցած պաշտպանյալ ունեմ Էմին Հնձայի Մխիթարյան, ավտովթարի հետ կապված գործով միջնորդություն ներկայացրեցին կիրառել գրավ, ընդ որում 3 անշարժ ենք առաջարկում որպես գրավ, այնուամենայնիվ դատարանը գրավ միջնորդությունը մերժեց եւ ընտրեց կալանք որպես խափան միջոց։ Գլխավոր դատախազության կոլեգիան իր որոշմամբ անդրադարձել է այս խնդրահարույց հարցին։ Մեր կոլեգիայի որոշմամբ հանձնարարական ենք տվել, որ նախ եւ առաջ պետք է կալանավորման կամ կալանքի ժամկետը երկարացնելու միջնորդությունը կոնկրետ բովանդակի փաստեր եւ տեղեկություններ, որոնք կվկայեն մեղադրյալի առնչությունը իրեն մեղսագրվող հանցանքի կատարմանը։ Ընդ որում այդ փաստերը եւ տեղեկությունները ոչ թե պետք է կուրորեն շարադրվեն միջնորդության մեջ, այլ նաեւ միջնորդության մեջ պետք է դրանց տրվի նաև գնահատական։ Միևնույն ժամանակ Կարեն Բիշարյանը համաձայն չէ այն դիրքորոշման հետ, թե որպես խափանման միջոց կալանքը հիմնականում ընտրվում է առանձնանրակշիռ հիմքերի։ Հիմնականում խնդիրը բարձրացվում այն առումով, որ շուրջ 90%-ից ավել միջնորդությունները, որոնք ներկայացվում են դատարան կալանք կիրառելու վերաբերյալ, դրանք բավարարվում են։ Եվ նման վիճակագրական տվյալներ բերելով, նաև երբեմն եզրանգում է արվում, որ սա ցուցիչ է առայն, թե դատարանների կողմից կալանավորման վերաբերյալ միջնորդությունները անհիմն են բավարարվում։ Ես նման մոտեցման հետ համաձայն չեմ։ Գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը ազգային ժողովում ունեցած իր ելույթի ժամանակ նշել է, որ նախորդ տարի քննված քրեական գործերով մեղադրյալների միայն 24%-ի հանդեպ է խափանման միջոցը կալանքն ընտրվել։ Նախաքննության փուլում 45 մեղադրյալի հանդեպ դատախազներից 148-ի նկատմամբ դատարանի որոշմամբ վերացվել է խափանման միջոց կալանքը կամ դրա ժամկետը չի երկարացվել։ Թեև խափանման միջոցի կիրառումն ուղղակիորեն կապված չէ պատժատեսակի հետ, սակայն այն փաստը, որ 2016 թվականի ընթացքում դատարանների կողմից ազատազրկման դատապարտված 951 անձից 349-ի կամ 37%-ի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրված չի եղել, հերքում է մեր պրակտիկայում կալանքի կիրառման տարածվածության միտումների մասին կարծիքները։ Նոտարիատի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում 2016 թվականին ներդրվեց նոտարի կողմից կատալոգական մակագրության թեր տրամադրելու ինստիտուտը։ Նպատակը դատարանների ծանրաբեռնվածությունը թեթևացնելն է։ Այժմ նախատեսվում է նաև ներդնել նոտարական ոլորտում էլեկտրոնային կառավարման համակարգ, որը էապես կարագացնի նոտարների կողմից փաստաթղթերի վավերացման գործընթացը։ Մանրամասներ Ալիսա Չլինգարյանի ռեպորտաժում։ Այսօր դատարաններում բազմաթիվ են բանկերի ու վարկային կազմակերպությունների գումարի բռնականձման հայցերը եւ հաճախ պահանջվող գումարները չնչին են։ Այս մասին փաստում է նաեւ փաստաբան Արթուր Սուքյասյանը։ Բնականաբար են ռեալ վեճերին ավելի քիչ ժամանակ են հատկացնում դատանը, թե գործ ուսումնասիրելու տեսանկյունից, թե չգիտեմ ավելի արագ քննելու տեսանկյունից, ծանրաբեռնված դնելով այլ գործերով, բնականաբար այդ լուրջ գործերը, որտեղ ինչ-որ լուրջ իրավունքներ են շոշափվում, ինչ-որ երկար ժամանակով են հետաձգվում այս գործերը, հետևաբար այդ տեսանկյունից, որ նոտարիների լիազորությունները ավելացնում են եւ բանկերի եւ այլ այսպիսի գործերը պետք է արդեն նոտարները անեն, սա շատ ողջունելի է։ Նոր նախագծով նոտարին կտրամադրվի էլեկտրոնային կնիք եւ էլեկտրոնային թվային ստորագրություն, որով հնարավորություն կստեղծվի կապ հաստատելու բանկային եւ վարկային կազմակերպությունների հետ։ Նոտարն իրավունք կունենա պարտապանի կողմից պարտականությունը չկատարելու, այսինքն գումար բռնականձելու, գույք կամ փաստաթուղթ հանձնելու, սեփականության իրավունքը փոխանցելու պահանջատիրոջ պահանջը կատարելու համար իր վավերացրած գործարքներով կատարել կատարողական մակագրություն։ Սահմանեցինք մի կառուցակարգ, ըստ որի նոտարը նոր նախագծով կարող էր էլեկտրոնային կարգով վավերացվել էլեկտրոնային ստորագրությամբ կնքված պայմանագրերը։
ընդ որում այդ պայմանագրերը պետք է լինեին նախապես հաստատված տիպային ձևեր, այսինքն տիպային ձևը հաստատվում էր ֆինանսական համակարգի ոլորտում կենտրոնական բանկի խորհրդի եւ արտադրության նախարարի համատեղ որոշմամբ, այլ պայմանագրերը արտադրության նախարարի հրամանով։ Անահիտ Անտոնյանի խոսքով երկշաբաթյա ժամկետը հնարավորություն կտա խուսափել հետագայում ամիսներ տևող դատական նիստերից։ Երբ որ պարտատերը պարտապանին ծանուցի, որ դու պարտավորությունը պարտավոր ես կատարել, պարտապանը չի կատարի, այդ ծանուցման պահից երկու շաբաթվա ընթացքում նա կարող է նոտարին ներկայացնել, որ ապացույց, որ ինքը պարտավորությունը կատարել է։ Այսինքն, երբ անձը պարտատերը դիմում է նոտարին, նոտարը երկու շաբաթ սպասում է, եթե այդ երկու շաբաթում պարտապանը չի ներկայացնում ապացույց, որ պարտավորությունը իր կողմից կատարվել է, ապա նոտարը տալիս է կատարողական մակագրության թեր։ Փաստաբանը մեծապես կարևորում է այս գործառույթի ներդրումը, սակայն միաժամանակ ընդգծում է դրույթի ամբողջապես կիրառելիությունն ապահովելու անհրաժեշտության մասին։ Արդյոք նախկին փոփոխությունները, որ 2016 թվականի վերջին արվեցին, արդյոք այդ փոփոխությունները ինչպես հարկն է կիրառություն գտել են, թե չեն գտել, որովհետև հիմա ես օրինակ Վանաձոր քաղաքում գործող փաստաբան եմ, Վանաձոր քաղաքի մասով կարող եմ ասել, որ նախկին փաթեթը փոփոխությունների ըստ էության կարելի ասել իր կիրառություն դեռևս չի գտել։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։